Արցախը Հայաստան է եւ վերջ, փակես դիվանագիտության դուռը։ Հիմա այնտեղից սա է հայտարարում, որ այս Հայաստանը մերն է, դե եթե իրանն է, գնանք մեր Ադրբեջանը վերցնենք, որպեսզի այնտեղից էլ հոխորտանք չլսենք, նորից ծաղկեցնենք այդ նույն Բաքուն, մյուսը, մյուսը, ինչպես որ շարունակաբար հայերը ծաղկեցրել են։ Ո՞վ էին դրանք։ Ոչ մի բան։ Հայերը գնացին, այդ բազաները ստեղծեցին, այդ նավթի արդյունաբերական կենտրոնները ստեղծեցին, եւ նրանք կարողացան ծաղկեցնել այդ երկիրը։ Հիմա այստեղից էլ եկել են հոխորտում են, արա, այդ ամեն ինչն ա մեր եղել, դուք սեփական մայկա էլ չեք ունեցել, այդ հայերն են ստեղծել տվել։ Հիմա տենց հոխորտում ես, որովհետեւ ստեղ իսկապես հիվանդ մարդիկ են, անկարողներ են, ամուլներ են, նստել փող են հաշվում, այսօր էլ որ մնանք իշխանության ինչքան կշահենք, որ ճալենք 5 տարի էլ մնանք, խաբենք մնանք, ինչ կշահենք։ Ես հասկանում եմ, որ ՔՊ-ական պարագլուխները քաջ գիտեն, գիտակցում են, մի օր իշխանությունից զրկվելու, մի ժամ զրկվելուց հետո անմիջապես կանգնելու են արդարադատության առաջ։